դուք ասում եք պետք է համբերել, հիմա տվյալ համայնքների բնակիչներն ինչպես համբերեն, երբ օրինակ մի օր աննասուն են գողանում, մի օր ձին են գողանում, նշում են սահմանամերձ բնակիչները տարածքների, որ մի օր կարող են իրենց երեխաներին գողանալ. Ես չեմ կարծում, որ այդ անհանգստությունները տեղին են, հա, կարող պատահի ասենք անասունները իրենց բան արոտ անելուց, կարող պատահի մոտիկանան սահմանային գետերը և անշնորհքավարի թույլ տան իրենց ադրբեջանական զինվորները ինչ-որ քայլեր կատարեն, ես չեմ բացառում, որ կարող պատահի մեր կողմից էլ նմանատիպ բաներ տեղի ունենա այդ իմաստով, բայց դե հիմա այդ են երևույթները չեն, որ մենք դրանով պատերազմ սկսենք։ Մեր սահմանը հատել են, ինչ պիտի անենք, ինչ պիտի անի իշխանությունը, որ ելման դիրքեր նրանք շպրտվեն։ Իշխանությունը պետք է հապի շրջանակներում սպառի բոլոր հնարավորությունները, այնուհետև եթե գտնում է, որ հապքի տեսակետը մեր շահերի հետ չի համընկնում, եւ այն ժամանակ արդեն իշխանությունը կդիմի ինքնուրույն քայլերի։ Այսինքն հիմա փորձ է արվում ամեն ինչ տեղավորել միայն ՀԱԿ տրամաբանության շրջանակում, մենք ՀԱԿ-ում ենք, ուզում եմ հիշեցնել այն կետով, որով որ ենթադրում է խորհրդատվություն։ Դա երկրորդ կետն է, խորհրդատվություն, որից հետո գալիս է չորրորդ կետը, որ մենք երկրորդ կետով որ դիմել ենք, և այնտեղ հիմնավորված է, թե ինչու է մենք անհանգստություն ունենք, ինչու սահմանի հետևած մեր երևույթները տեղի ունեցել, Ալիևի ռազմատենչ ճառերի կոչերի նաև բանի ներքո, կոնտեքստի ներքո, և հետևաբար եթե մենք չորրորդ կետով դիմենք, դա արդեն պատերազմական իրողություն էր։ Հիմա մենք այդ կետով ենք դիմել, որպեսզի այդ ամեն ինչը հստակեցվի, նոր իմանանք, որովհետև ՀԱԿ-ի շրջանակներում պայմանավորվածությունը ինչ բնույթ ունի հիմնական։ Եթե որևէ մեկը հարձակվում է, որևէ երկիր հարձակվում է ՀԱԿ-ի անդամ որևէ երկրի վրա, դա նշանակում է, որ հարձակվում է մյուս երկրների վրա էլ։ Եվ հետևաբար մյուսները պարտավոր են կանգնել այդ երկրի կողքին, որպես միասնական անվտանգային համակարգ։ Եթե ՀԱԿ-ի անդամ որևէ երկիր ինքն է հարձակվում մեկ ուրիշ երկրի վրա, ՀԱԿ-ի անդամ մյուս երկրները ոչ միայն պարտավոր չեն, այլ նաև նույնիսկ կարող են որոշակի դիրքորոշում ունենալ։ Հիմա մենք այս ամեն ինչը պետք է տարանջատենք, ցավալի այլ բաները, որ կա, այդ որ դուք ասում եք, նշեցիք մի քիչ առաջ, որ գալիս են եկել են մի քիչ առաջ այս խմենքում, կան այդ իրողությունները, բայց դե մենք պետք է սպառենք մեր հնարավորությունները ՀԱԿ-ի շրջանակներում և նոր դիմենք այլ քայլի։ Ես կարծեմ, որ դրա կարիքը չի լինելու այլ քայլի դիմելու, որովհետև ամեն ինչ մենք համոզված ենք, որ ակնհայտ է մեր համար, պետք է մեր գործընկերներն էլ դրանում համոզվեն, որպեսզի դրանից բխի արդեն իրավական քայլը հաջորդ։ Տեսեք, մենք պատրաստվում ենք ևս մեկ փաստաթուղթ ստորագրենք թշնամու հետ, որը ներխուժել է արդեն մեր պետական սահման և չի պատրաստվում հեռանալ, փոխարեն փորձում է մեր սահմանին մեզ հետ խոսել նախապայմաններով։ Վարշապետը հայտարարել է, որ այդ փաստաթուղթը կստորագրվի երկու պայմանի դեպքում. Մեկ, կամ պետք է նախապես իրենք դուրս գան իրենց բարեսաս դերքերից իրենց ելման կետերը, այդ դեպքում կստորագրվի, կամ կստորագրվի այն դեպքում, եթե ասենք, օրինակի մեր փաստաթղթի առաջի կետը լինի, որ պարտավորվում են այսքան օրվա ընթացքում դուրս գան մեր հայրենիքում իրենց գտնվելու, անօրինական գտնվելու տեղերից, և նոր արդեն այդ փաստաթղթի մյուս կետերը կյանքի կոչվի։ Այդ երկու դեպքում վարչապետի հայտարարությունը, և ես գնում եմ, որ դա ճիշտ է։ Դուք համարում եք, որ Ադրբեջանը կստորագրի մի փաստաթուղթ, որը, ինչպես վարչապետն է ձևակերպում, 100% մեր շահերից է բխում, հայկական շահերից է բխում։ Եվ մենք չենք ստորագրի այդ դեպքում, ուրեմն լուծումը պետք է, լուծման համար պետք է տարբերակ որս է գրվի։ Այսինքն դուք էլ եք կարծում, որ այդ փաստաթուղթը հակահայկական է։ Չէ, ես չեմ կարծում, որ հակահայկական է, ես կարծում, որ դա անհրաժեշտ փաստաթուղթ է, ես կարծում, որ դա անհրաժեշտ փաստաթուղթ է, որ մեր հետագա, ասենք, սահմանային անվտանգությունը ապահովելու համար, բայց 100%-ով հայկական, ասենք, այդ տերմինը, ես այդքան խորը չեմ ուսումնասիրել, որտեղ չեմ տիրապետում այդքան տեղեկատվության, որպեսզի կարողանամ գնահատական տալ, բայց ես գտնում, որ դա անհրաժեշտ փաստաթուղթ է, գործընթաց է։ Տրվելու են Կավուշի մարզից 5 գյուղեր, տրվելու են նաև Արարատի մարզից Տիգրանաշենը, այս մասով ինչ կարող եք ասել։ Այդ խնդիրները պետք չի կապել այս սահմանային միջադեպի հետ, և նաև պետք չի կապել
են փաստաթղթի հետ, որ մենք ինչի մասին մենք հիմա խոսեցինք, այդ խնդիրն իր հետ կապ չունեն, այդ խնդիրները ինքնին կան, հիմա այդ խնդիրների կանադառնանք վաղը, թե երկու տարի հետո, թե երեք տարի հետո, բայց այդ խնդիրները կան, չէ, տալու հարց չկա, այստեղ խնդիր կա, որ հայտնի դեպքերից հետո, 90-ական թվականների դեպքերից հետո, բնակավայր էր կան, որ ադրբեջանական են եղել, բայց մեր հողի մեջ են եղել և հակառակը, և այդ իրավիճակը գրեթե սիմետրիկ է, և եթե այդ սիմետրիկ խնդիրը լուծելու համար այդ սիմետրիկությունը չպետք է խախտվի։ Այսինքն դուք այդպես եք դիտարկում, դուք գիտեք օրինակ Տավուշի մարզումի դեպքը, որը հայկական չէ, եւ ձեզ համար էլի պատմությունը սովետականությունից սկսվում։ Չէ, իմ պատմությունը սկսվում է Տիգրան Մեծից։ Ես մտածել եմ մի 10 տարի հետո մի հատ այնպես բանակ ստեղծեմ, որ Տիգրան Մեծի քարտեզը վերականգնեմ։ Դուք ստեղծեք։ Կարո՞ղ եք։ Իմ մանկական երազանքն է ամենից դեպս։ Այս իշխանության հետ Նիկոլ Փաշինյանի հետ միասին կարո՞ղ եք։ Չէ, ես այդ բանակը կստեղծեմ, որ քնի իշխանությունը թող այդ խնդիրը լուծի։ Ես այդ գաղափարը կտամ, այս որ մեր պատմական հայրենիքի վրա ստեղծենք այս պետությունը, այդ պետությունը պիտի հասցնենք Տիգրան Մեծի ժամանակվա մեր սահմանը, հետ յուրաքանչյուր հայի երազանքն է, հետև ոչ մի դատապարտելի բան չկա, բայց միշտ պետք է ռեալիստ լինենք, այսօր լուծենք այսօրվա խնդիրները վաղվա մեր երազանքին մոտենալու համար։ Դավսիջելով, հանձնելով, մենք ոչ մի բան դավադրությամբ այսպես տալով Արյան, այդ կթոնենք, այդ դա կթոնենք մոտակա ապագան, մոտակա ապագան կդատի, այն մոտակա ոչ թե 100 տարի հետո, այլ 5-6-7-10 տարի հետո, արդեն կարելի է գնահատական էր տալ, թե մենք որտեղ էինք, ուր էինք գնում, ինչ ունեցանք կամ ինչ գործներ ունեցանք, այդ քան միանշանակ չի։ Միանշանակ չի, պետք չի մեզ դատապարտել նրանով, որ մեր իշխանության օրոք մենք այդքան զոհեր տվեցինք, և նմանատիպ բաներ, որովհետև զինվորները զոհվում են հանուն հայրենիքի, ինչքան էլ ցավալի է յուրաքանչյուր ընտանիքի համար այդ կորուստը, բայց այդ բաները շատ ժամանակ անխուսափելի են։ Հա, դուք էլ ստորագրությամբ տարածքները տալիս եք, հանուն հայրենիքի զոհվում են, դուք տարածքները տալիս եք։ Ինչ անշանք տարածքները տալիս ենք, մենք ունենք կորուստ, լղի մի իմաստով ունենք կորուստ, Հադրութի պահով և Շուշիի պահով, և այդ կորուստները վերականգնելու համար Մինսկի հմի շրջանակներում հիմա աշխատանքներ են գնում, իսկ ինչ վերաբերում է հմիս 7 շրջաներին, ամբողջ աշխարհը գտնում էր, որ մենք պետք է վերադարձնենք, ալ ամբողջ աշխարհը մի կողմ դրած, երբ որ դուք երևի ծնված էլ չէիք, երբ որ մենք զբաղվում ենք այդ խնդիրներով, մենք այս ժամանակ այդ պաշտպանության գոտին ստեղծում էինք, որպեսզի նրանք փոխարինեին Արցախի կարգավիճակի դիմաց։ Հիմա ունենք Արցախի կարգավիճակի հարցը, երբեք այսքան հստակ դրված չի եղել, ոչ թե հիմա։ Հիմա հստակ դրված է։ Իհարկե։ 25% սեի հարցը։ Դե հիմա տեսեք, մտակ թվաբանության մեջ, ես ձեզ ասում եմ 7 շրջաններ, դուք ասում եք 25%, մի քանի անգամ եթե այն անդրադարձել եմ, հարցի համարել, մի հետական անգամ։ Չնայած նրան, որ չեք կարողացել անվտանգությունը ապահովել, չեք կարողացել նաև ճանապարհային քարտեզի մեջ կարողանալ հիշեցնել, պատերազմից հետո երբ ներկայացվեց ճանապարհային քարտեզը, այնտեղ անվտանգությանը վերաբերող հատուկ նաև կետ կար, չեք կարողացել անվտանգությունը ապահովել, չեք կարողացել գերիներին վերադարձնել, դրա մասին էլ կետ կար այնտեղ, և մենք նոր կորուստների առաջ ենք կանգնելու ստորագրվելիք փաստաթղթով, դուք ձգտում եք կրկին իշխանություն վերցնել, հիմա Նիկոլ Փաշինյանի համար Աթոռն այդքան կարևոր է, ի՞նչն է խանգարում, որպեսզի հեռանա, ստորագրի այդ փաստաթուղթը, ժողովրդի հետ անխոսի և հեռանա։ Մենք իշխանություն չենք վերցնում, իշխանությունը տեր ունի, այդ տերը ժողովուրդն է, ժողովուրդը մեզ տվել իշխանությունը 5 տարով, պատերազմական իրավություններից հետո մեր հայրենիքում ստեղծված ներքաղաքական իրավիճակը նաև մեզ բերել է այն եզրահանգման, որ պատմական այս ժամանակահատվածում ավելի ճիշտ կլինի, որ մենք անցկացնենք
արտահայտ խորհրդարանական իշխանություն, ներողություն, արտահայտ խորհրդարանական ընտրություններ, որպեսզի ժողովուրդը իշխանության տեղը մեկ անգամ ևս անդրադառնա այդ խնդրին եւ որոշի, թե այս դժվար իրավիճակում եւ մոտակա իրավիճակում ով պետք է իրացնի իր իշխանությունը, թող ժողովուրդը որոշի։ Եթե Նիկոլ Փաշինյանը այդքան կպատրաներ իր աթոռից եւ իր թիմակիցները, ապա մենք ընտրության չենք գնա։ Հենց այն հանգամանքը, որ մենք կպարտչենք աթոռներից մի կողմից եւ չենք փախնում պատասխանատվությունից մյուս կողմից, այդ իրավիճակը բերել է արդեն խորհրդարանական ընտրությունների։ Ես այս պահին չեմ զգում այդպես իրավիճակ, որ այնքան խորանա իրողությունները, որ ընտրությունը չլինեն, ընտրությունը կարող են չլինեն պատերազմական գործողությունների վերսկսման դեպքում, երբ որ հայտարարվի ռազմական դրություն, բայց այս պահին ես այդ բանը չեմ զգում, այսպես կոչված նախադրյալները չեմ տեսնում։